Բարև ձեզ, մեր նոր գործընկերներից Մոտի բրենդը մեզ ուղարկել է իր նոր սարքերից նմուշ և մենք այսօր այն unboxing կանենք և կտեստավորենք միասին։ Սկսենք unboxing-ից և տեսնենք, թե ինչ կա տուփի մեջ։ Իսկ տուփի մեջ մենք ունենք սարքը և քարթրիջը։ Իդեպ շատ գեղեցիկ դիզայն ունի և դիզայնը տարբերվող է մնացած այլ սարքերից։ Եկեք քարթրիջը լիցքավորենք և մինչ հեղուկը կներծծվի բամբակի մեջ, մենք կլիցքավորենք այն հայկական արտադրության Ջիլզեի ֆիրմայի հեղուկներով։ Եկեք ընտրենք Forbidden Fruit համը։ Իդեպ այս հեղուկների մասին մենք կունենանք առանձին թողարկում։ Այս սարքը ունի կառավարման երկու կոճակ, լիցքավորումը Type-C, 1 օմ դիմադրությամբ քարթրիջ, օդի կառավարումը կատարվում է ներքևից և մեծ ինֆորմատիվ էկրան։ Քարթրիջը տեղակայվում է կողքից և մագնիսների օգնությամբ շատ հեշտ և ամուր տեղադրվում է։ Եկեք միացնենք սարքը։ Սարքը միացնելու համար 5 անգամ պետք է սեղմել կողքի կոճակը, ինչպես նաև 5 անգամ սեղմումով այն կարող ենք անջատել։ Եթե ուզում եք հզորությունը բարձրացնել, սեղմում եք վերևի կոճակը, այն բարձրանում է մինչև մաքսիմալ թույլատրելին։ Այս քարթրիջի դեպքում այն ընդամենը 16 վատն է։ Հզորությունը իջեցնելու համար հավելյալ կոճակ նախատեսված չէ։ Մաքսիմումին հասնելուց հետո սեղմում եք ևս մեկ անգամ և այն իջնում է մինչև 5 վատ։ Քանի որ սարքն իր մեջ ունի խելացի չիպ, երբ քարթրիջը տեղադրում եք սարքի մեջ, այն ավտոմատ կարգավորում է հզորությունը ըստ քոյլի դիմադրության։ Սարքը ճանաչեց քարթրիջը և այս քոյլի համար խորհուրդ է տրվում մաքսիմալ օգտագործել 16 վատ։ Սարքը աշխատում է թե ավտոմատ ներքաշումով, թե կողքի կոճակի օգնությամբ, ինչպես նաև կարող եք անջատել կոճակը վերևի և կողքի կոճակների միաժամանակ սեղմումով։ Սարքի մարտկոցը 900 մԱ է և այն լիցքավորելու համար կպահանջվի մոտ 1 ժամ։ Քարթրիջը համը շատ լավ է փոխանցում և զգացվում է հեղուկի ողջ համային գամման։ Եկեք հիմա տեսնենք, թե ինչպես է կատարվում օդի կառավարումը։ Ընտիր է և դուք էլ կարող եք գտնել ձեզ համապատասխան օդի չափը։ Իսկ հիմա տեսնենք, թե ինչ է ցույց տալիս այդ ինֆորմատիվ էկրանը։ Իսկ էկրանի վրա մենք կտեսնենք բլոկ արված է սարքը, թե ոչ, լիցքավորման չափը, ներքաշումների վայրկյանները, հզորությունը, քարթրիջի դիմադրությունը, վոլտաժը, ինչպես նաև ներքաշումների քանակը։ Իսկ այս քանակը մենք կարող ենք զրոյացնել։ Անջատում ենք սարքը, ի սկզբանե պետք է բլոկից հանել։ Անջատում ենք սարքը և երկու կոճակների օգնությամբ միաժամանակ սեղմում ենք և ահա, զրոյացված է։ Ամփոփենք, սարքը անձամբ ինձ շատ դուր եկավ, ֆունկցիոնալ է, համը լավ է փոխանցում, բարակ է ու շատ հարմար ու գեղեցիկ է ձեռքի մեջ։ Իսկ եթե ձեզ համար էական չի էկրանը, օդի կառավարումը և կոճակների առկայությունը, ապա կա նաև այդ սարքի մինի տարբերակը։ Նույնքան հարմար, որակով և շատ լավ համի փոխանցելիությամբ։ Ձեր հետ էր Վահեն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Այս երկու սարքերից է ունենալու ենք վաճառքում։ Բայց իրոքից համը լավ է փոխանցում։ Ջիլզեյներն էլ են համով։ Նուրը փորձել ես։ Հա, ի դեպ, հիշում ես Ստիվ Ջոբսը, որ iPod-ներ դնում։ Այս սրա համար այդ փոքր գրպանը։